Աբովյան քաղաքի Խաչատուր Աբովյանի անվան թիվ 1 ավագ դպրոցում նորանշանակ տնորենին աղուացի փոխարեն դիմավորում են դրածո հերացիր մեր տնորենը Մետաքսե Բաբայանն է եւ արդարություն խոսքերով։ Ուսուցիչներն ու աշակերտները փակել են երկաթե դարպասներն ու անժամկետ դասադուլ եւ գործադուլ հայտարել։ Իսկ թե ինչու են հենց այսպես դիմավորում նորանշանակ տնորենին, ըստ հավաքվածների ունի արդարացում։ Դպրոցում տեղի ունեցել տնորենի ընտրություն, թեկնածուները եղել են երկուսը։ Այդ ժամանակ գործող տնորեն Մետաքսե Բաբայանը եւ նույն քաղաքի թիվ 10 հիմնական դպրոցի ուսուցչուհի Քարմիլի Առաքելյանը։ Մասնակցող երկու թեկնածուներն էլ հաղթող են ճանաչվել, այսինքն ձայները հավասարաչափ բաժանվել են նրանց միջև։ Այս դեպքում ըստ գործող կարգի վերջնական որոշումը կայացնում է նախարարը, արդյունքում ընտրվել է Քարմիլի Առաքելյանը։ Սակայն ըստ ուսուցիչների խնդիրն այն է, որ նա կոտայքի Ին Մարսպետ, այժմ շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանի մտերիմն է։ Իսկ կառավարման խորհրդի այն 4 անդամները, ովքեր ներկայացնում են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունն ու Մարսպետարանը, նախարարի ազգականները։ Մի մարդու որոշմամբ ով է հավանել այդ ծրագիրը, թող մեզ պատճառաբանեն, հստակ պատասխան տան, ինչպես են հավանել այդ նոր տնորենի ծրագիրը։ Ինչն են հավանել։ Անարդարություն է տեղի ունեցել։ Անարդարություն։ Եկել են ուղղորդված 4 թեկնածու, 4-ն էլ քվեարկել են նոր տնորենի օգտին ու գնացել են։ Ինչ սկզբունքով են նշանակել, եթե աշխատանքի գնահատականը չի, որտեղ աշխատանք եթե մենք դնանք իրար կող գնահատենք, նախ ծրագրերը եւ հետո կատարված գործը։ Պարզ է, չէ՞, առավելությունը որտեղ է։ Դա հրապարակային անգամ եթե հնարավորություն լինի, ծրագրերը դնենք իրար առաջ, դա հրապարակային ցանկացածը կարա հիմնավորի։ Եվ երկրորդը, կասկած չի հարուցում, որ խորհրդի անդամները կառավարման խորհրդի անդամները բոլոր բարեկամ են Միկ Մարթու պաշտոնյայի, որի ձեռագիրը Աբովյանի եւ մարզի բոլոր դպրոցներում նույնն է։ Սա կասկած չի արվում, սա արդարության խախտում չի, սա դպրոցների քաղաքականացում չի, անգամ ավելի նրա կուսակցականացում չի դպրոցների։ Եմ այս ամենի չի դեմա պայքարը։ Նախկին տնորենը վստահեցնում է, ընտրությունը կատարվել է ելնելով ոչ թե դպրոցի զարգացման ծրագրից կամ կատարված աշխատանքների գնահատականից, այլ պարզապես քաղաքական պատվեր է եղել։ Մարդիկ հստակ ուղղորդված եկել են եւ միթե այդ 4 մարդուց, որոնք մի տարի արդեն ինձ ճանաչում են, իսկ մյուսին ընդհանրապես իրենց խոսակցություններից է պարզվել, որ ընդհանրապես մյուսին չեն էլ ճանաչում, միթե մի տարի իմ աշխատանքը տեսնելով, այդ 4 հոգուց մեկ հոգին չգնահատեց իմ աշխատանքը։ Ես վիրավորված եմ մեր նախարարությունից, որովհետև ես կարծում եմ իմ նման տնորեններին պետքա պարգևատրել, այլ ոչ թե ասպարեզից հեռացնել։ Ու թեև մեր նկարանման ամբողջ ընթացքում նորանշանակ տնորենի համար դպրոցի դռներն այդպես էլ չբացվեցին, սակայն նրան այս ամենը չի անհանգստացնում, ասում է, օրենքն իր կողմից է։ Ես գիտեմ, որ այսօր աշակերտները այս քայլին դիմում են որոշակի բռնությունների հետևանքով։ Ես դրանում ավելի քան վստահ եմ։ Ինքս նույն քաղաքից եմ, իմ ականջին շատ-շատ բաներ են հասնում, պարզապես փորձում եմ կոռեկտ գտնվել եւ իմ իրավունքին տեր կանգնել։ Ցույց տվեք մի կետ, որտեղ ես առաջ եմ անցել եւ իմ իրավունքները խախտել եմ։ Ես գործում եմ իրավասության սահմաններում։ Իսկ թե ինչպես կարելի է հանգուցալուցել այս խնդիրը, նախարարության ներկայացուցիչն ասում է, կլինեն իրավական հետևանքներ։ Սա բնական է, պետք է ինչ-որ մի օր, ինչ-որ մի պահի ավարտվի, չի կարող հանրակրթական դպրոցում տնորենի նշանակման համար խաթարվել ամբողջ ուսումնական գործընթաց։ Ալինա Սիմոնյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն Այսօր։